Մազային եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես պետական աջակցությամբ Լոռու մարզում մեկնարկում է վարձատրվող հասարակական աշխատանք ծրագիրը, այս անգամ ընդգրկված է նաև Վանաձոր քաղաքը։ Երբ կմեկնարկի ծրագիրը և ինչ միջոցներ կներդրվեն, պարզել է Անահիտ Կարապետյանը։ Տեղի ունեցավ Լոռու մարզի զբաղվածության աջակցության մարզային հանձնաժողովի նիստը։ Օրակարգի առաջին հարցով քննարկվեց պետ բյուջեից ֆինանսավորվող վարձատրված հասարակական աշխատանքների ծրագրի շրջանակներում Ստեփանավանի տարածաշրջանի Գարգար համայնքի կողմից իրականացվելիք, Գարգար համայնքի գերեզմանոցի ճանապարհի վերանորոգում, ջրահեռացման ապահովում, գերեզմանոցի տարածքի բարեկարգում ծրագիրը, որի վերաբերյալ տեղեկատվություններ կացրին հանձնաժողովի նախագահի տեղակալ Արա Արաքելյանը և Գարգար համայնքի ղեկավար Կարեն Զալինյանը։ Ճանապարհի քայքայվածության լից կավով, ճանապարհի քայքայվածման սիլից կլաքարով, ճանապարհի քայքայվածման սիլից կավով նորից, ուրեմն ջրահեռացման ակոսի քորոնք հովակներին և հովակների և կիսախորակների տեղադրում, ճորերի կտրում, ճորերի բարձում տեղափոխում, գերեզմանոցի տարածքի մաքրում, նյութերի բարձում, նյութերի տեղափոխում։ Կազմակերպչական աշխատանքներում առկա խնդրահարույց որոշակի հարցերի ճշգրտումներից հետո հանձնաժողովը հաստատեց ներկայացված ծրագիրը, որը մեկնարկելու է հուլիսի 11-ին և կավարտվի սեպտեմբերի 14-ին։ Հանձնաժողովը հաստատեց նաև Գուգարքի տարածաշրջանի Փամբակ համայնքի կողմից իրականացվելի Փամբակ համայնքի գերեզմանատան ցանկապատի վերանորոգում, տարածքի բարեկարգում Փամբակ համայնքի ղեկավար Սամսոն Նուլխանյանի ներկայացրած ծրագիրը։ Այն կմեկնարկի հուլիսի 6-ին և կավարտվի օգոստոսի 30-ին։ Ծրագրի շրջանակներում թվով 6 խաղահրապարակի վերանորոգում հայցեր ներկայացրել Վանաձորի քաղաքապետարանը, քաղաքապետանի համատրությունների և բնակարանային տնտեսության բաժնի պետ Գրիշա Պարավյանը տեղեկացրեց, որ արդեն ավարտվել է 5 խաղահրապարակի նորոգումը և մի քանի օրից ծրագիրը լիովին կավարտվի։ Հիշեցնենք, որ համապատասխան ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Մոլորակ լրատվականը շարունակում է ներկայացնել Վանաձորում Նժդեհի 24 հասցեում գտնվող Նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունները։ Սարգիս Գոգորյանն այս անգամ անդրադառնում է սրտաբանի կաբինետին։ Վանաձորի Նժդեհի 24 հասցեում գտնվող Նորմետ բժշկական կենտրոնում գործում է նաև սրտաբանի կաբինետ, որը ինչպես մյուս կաբինետները հագեցած են նորագույն սարքավորումներով, ախտորոշման և բուժման համար նախատեսված անհրաժեշտ բոլոր պայմաններով։ Սրտաբանին ժամանակին դիմելը կարող է փրկել հիվանդի կյանքը և կանխել այնպիսի բարդություններ, ինչպիսիք են սրտամկանի ինֆարկտը, սրտային անբավարարվածությունը, թրոմբոեմբոլիաները, ինսուլտները, որոնք հանգեցնում են հաշմանդամության, աշխատունակության իջեցման և կյանքի որակի նվազեցման։ Հիմա հասկանանք, երբ և ով պետք է դիմի սրտաբանին։ Սրտաբանին դիմել անհրաժեշտ է, երբ առկա են զարկերակային բարձր ճնշում, սրտի շրջանում ճնշող, այրող, սեղ մողբնույթի ցավեր, շնչարգելություն, հանգստի և ֆիզիկական ծանրաբեռնվածության ժամանակ, արագ հոգնածություն, ընդհանուր թուլություն, գլխապտույտ, այտուցներ, սրտխփոցների, սրտի անկանոն աշխատանքի առկայության դեպքում։ Առանձին ռիսկի բարձր խմբում են 40 տարեկանից բարձր տղամարդիկ, որոնք ծխում են, ունեն բարձր զարկերակային ճնշում, որովայնի ճարպակալում, մանավանդ եթե մոտարազատների մեջ եղել են սրտամկանի ինֆարկտի կամ ինսուլտի դեպքեր։ Ռիսկային են նաև շաքարային դիաբետով հիվանդները։ Նորմեդի սրտաբան Կարինե Բրսոյանը նշում է, որ անհրաժեշտ հետազոտության և բուժման համար մարզը լքել հարկավոր չէ։ Սրտաբանի մոտ ընդունելության ժամանակ հիվանդն անցնում է զննում, գանգատները լսելիս արվում է էլեկտրասրտագրություն, էխոկարդիոգրաֆիա, անհրաժեշտության դեպքում նաև սրտի ռիթմի շուրջօրյա գրանցում, հոլտեր մոնիտորինգ, ծանրաբեռնվածության տեստ, ինչպես նաև անոթների ուլտրաձայնային հետազոտություն, որոնց շնորհիվ մաքսիմալ ճշգրիտ ախտորոշելուց հետո հիվանդին նշանակվում է բուժում, բուժման ընթացքում հիվանդը գտնվում է սրտաբանի հսկողության տակ, պարբերաբար հաճախում է կոնսուլտացիայի։ Սրտաբանի մոտ կարելի է այցելել յուրաքանչյուր չորեքշաբթի և շաբաթ օրերին, այս օրերին Երևանից մասնագետը գալիս է և տեղում իրականացնում անհրաժեշտ բոլոր գործառույթները։ Սարգիս Գոգորյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Մոլորակ լրատվականը շարունակում է ներկայացնել նաև քառորդյա պատերազմում ընկած հերոսներին, Վաչե Մատինյանի ռեպորտաժը Հայկ Մինասյանի մասին է։
2016-ի ապրիլի 1-ին Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում վերջին տարիների ամենաուժեղ հակամարտությունը սկսվեց։ Թշնամին փորձեց ներխուժել հայկական տարածք, բայց մեր քաջ ու անվախ հերոսների ջանքերով կարողացանք հետ շպրտել թշնամուն և անսասան պահել հայրենիքի սահմանները։ Ցավոք այդ օրերին հայկական կողմն ունեցավ կորուստներ, զինվորներ, ովքեր հերոսացան, ովքեր իրենց արյան գնով պաշտպանեցին հայրենիքի սահմանները։ Այդ օրերին 19-ամյա Հայկ Մինասյանը իր զինակից ընկերների հետ կանգնած էր սահմանին, ցավոք սրտի այս նկարանումը վերջինն էր նրա համար։ Բայց ո՞նց է տրամադրությունը։ Շատ լավ։ Լավ է։ Ապրիլի 26-ին Հայաստանի Պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն էր տարածել, որ Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ սորքերի շփման գծի ողջ երկայնքով հակառակորդի կողմից ձեռնարկված ինտենսիվ հրետակոծությունները շարունակվել են։ Հրետակոծության են ենթարկվել Մարտակերտ, Ներքին Հորաթաղ և այլ խաղաղ բնակավայրեր։ Հակառակորդի կողմից ձեռնարկված ագրեսիվ գործողությունների հետևանքով մահացու վիրավորում է ստացել Պաշտպանության բանակի զինծառայող 1996 թվականին ծնված Հայկ Մինասյանը։ Հայկը տան միակ տղան էր, ունի 3 քույր։ Մայրը տղայի մասին խոսելիս չէր կարողանում զսպել արցունքները։ 14 տարվա ամուսնությունից հետո Հայկի ծնունն այս ընտանիքում ընդունել էին որպես երկնային պարգևի։ Նրանց բոլորի համար մինչև վերջերս մեկ նպատակ կար՝ իրականացնել մինուճար որդու ու երազանքները։ Ծնվեց Հայկը։ Շատ ուրախացանք։ Շատ 3 քույրը օգնեցին ծնողմյա, մեր հետ միասին մեծացրեցինք։ Հաստրեցինք դպրոցական տարիքի, դպրոց ճանապարհեցինք մեծ ուրախությամբ։ Հայկը շատ մոտ էր իր քույրերի հետ, կիսվում էր նրանց հետ, խորհուրդներ հարցնում։ Մայրը ասում էր, որ իր աղջիկները որդու համար երկրորդ ծնող են եղել։ Պահել են որպես այ երեխա, երեխու պես պահել են, հասցրել են նրան բռի մեջ պահած ամեն ինչ, հասցրել են իրանց աղբորը, ու այսօր շատ ցավալի, շատ ծանր է իրանց համար, երկրորդ ծնող են եղել իրանց համար։ Կստել է, քույրերի հետ է շատ կստել, ինձ հետ, նույնիսկ գրել էր իր գրառումների մեջ, կարդացել են, որ ծնողներս պահել են մեծ դժվարությամբ, ես պիտի գնամ ու պահեմ իմ ծնողներին։ Հայկի ընտանիքի անդամները տեղյակ չեն եղել, որ նրանց որդին գտնվում է առաջնագծում։ Ծնողներն իմացել են պատահական, երբ հեռուստաընկերություններից մեկով Արցախից պատրաստված ռեպորտաժի մեջ կադրերից մեկում տեսել են իրենց տղային, տեսանյութն առաջինը տեսել ու հորը տեղեկացրել է քույրը։ Զինադացարից հետո պապջան ասավ, աչքը գրու զինադացարա, դրա որ զինադացարա մի բան էլ ասեմ, մա տղայի տեսար, ոնց, ասում ա տելևիզորով ցույց տվում, դրանից հետո երկու օր հետո զանգեց, ինչ կա, շատ հանգիստ, ոնց որ ոչ մի բան չի եղել, ասում տղա ջան, այդ քեզ տելևիզորով ցույց են տվել, բանը չես խոսում, ապալիտ եմ եղել, Երիտասարդ հերոսը տեսնելով ընտանիքի ծանր պայմանները նպատակ ուներ ծառայությունն ավարտելուց հետո շարունակել ուսումը, ընդունվել աշխատանքի և բարելավել ընտանիքի սոցիալական պայմանները։ Մինչ ծառայության մեկնելը Հայկն ուսումն ու աշխատանքը համատեղում էր, մայրը պատմում է, որ ամեն կերպ որդին ցանկանում էր լուծել ընտանիքի առջև ծառայացած բոլոր խնդիրները։ Մեծ երևի թե մեծ նպատակներից մեկը որ վերադառնալ պահի ծնողներին, դե ծնողներն էլ բնականաբար մեծ նպատակներ ունեինք իր հետ կապված։ Մտածում ենք, որ աղջիկներին ամուսնացրել ենք, հիմա նպատակները կապել ենք Հայկի հետ, Հայկի համար ենք պատրաստում ամեն ինչ, ուզում էր, որ գա իր հոր հետ թիկունքը լինի, ավարտի, լավ աշխատանք ունենա, լավ ընտանիք կազմի։ Իմ հետ շատ էր հույսեր կապի ամեն ինչի համար, պլաններ էինք կազմել, գնամ ծառայեմ գամ, ծունը կարգի բերենք։ Մինչ ծառայության մեկնելը Հայկի հայրը բազմիցս նրա հետ խոսել է թե ծառայության և թե ընտանիքից հեռու լինելու վերաբերյալ, ներկայացել է ծառայելու կարևորությունը։ Տղամարդու համար ծառայությունը կյանքի առաջին դպրոցն է, նշում է հայրը։ Տղամարդու առաջին դպրոցը դա ծառայությունն է։ Ես էլ եմ իմ տարիքին գնացել ծառայության, առաջին դպրոցն ինքնույնություն է սովորում, տղամարդը դառնում։ Տղայի ծառայության ընթացքում ընտանիքի անդամները նրան այցելել են մի քանի անգամ, բացի այցելությունից Հայկը պարբերաբար զանգում էր ծնողներին։ Քաջ, խիստ աղմարտունակ, պիտի գնամ, պիտի ծառայեմ,
ամեն ինչ լավ է, ամեն ինչ նորմալ է, նույնիսկ այդ 4 օրվա այդ դեպքերի ժամանակ նայեցինք իրանց նկարահանումները, երբ իրանց հարցրեցին տղաներ ինչպես եք, այդ բոլոր տղաների մեջից լսվեց իր բարձր ձայնը. Շատ լավ, ատլիչնը։ Չարաբաստիկորվա Առավոտյան Հայկը զանգահարել էր ծնողներին, խոսել նրանց, ընկերների ու հարազատների հետ։ Իրեն ուղված հարցերն էլ կապված սամարին տիրող իրավիճակի մասին, իրեն բնորոշ վարքագծով կատակի էր տվել ու վստահեցրել, որ ամեն ինչ լավ է։ Առավոտյան ժամը 10-ին, ամսի 26-ին ես խոսել եմ իրա հետ, տունել է խոսացել, հոր հետ, քույրերի հետ, ընկերների հետ է խոսել այդ օրը, երևի թե սիրտը կայել էր։ Որ բոլորի հետ ինք խոսի, բոլորի ձայնը լսի ու իրա ձայնը բոլորը լսեն։ Առավոտյան խոսել ենք կեսօրին, երեկոյանին մոտ էր դեպք եղել։ Բացի կատակասիրությունից Հայկն աչքի է ընկել իր հանդարտ մտածողությամբ ու կշռադատված վարքագծով։ Իր կենսակերպով նա դարձել է լավ խորհրդատու ոչ միայն հասակակիցների, այլ նաև ծնողների համար։ Պատերազմի 4-օրյա պատերազմից հետո որ զանգեց Պապյան, ասում է լավ, ամեն ինչ լավ է, խաղաղ է, այդ կգամ կպատնեմ էլի, տենց էր ասում։ Դեպքի մասին իմացել են որդու ծառայեկից ընկերների պատմություններից, պատմում է հայրը։ Չկարողանալով զսպել արցունքները, հայրը պատմում է այն ինչի ցանկանում ոչ մի ծնողի, պատմում է որդու մահվան պատմությունը։ Հենց այդ ժամանակ առաջի արկն է տրակի, իրանք կնդի հրամանատարի տեղակալներ է եղել այստեղ, ասավ 70 մետր հեռավորության վրա արկը պայթել է, հենց այդ մի փոքրիկ բեկոր է եկել է, Որդեկորույս ծնողները մինչ օրս ապրում են հիշողություններով, նրանց նպատակները չեն փոխվել։ Նրանք իրականություն են դարձնելու իրենց մինուճար որդու բոլոր երազանքները, ցավոք առանց նրա։ Չեմ ցանկանա ոչ մի ծնող չտեսնի նման վիշտ, նման ցավ։ Իմ վշտի հետ կցանկանամ, որ բոլոր ծնողները իրանց զավակներին ողջ առողջ տեսնեն, ու ցանկացել եմ, որ Հայկից հետո ոչ մի ծնող բալա չկանչի, ոչ մի ծնող չարտասվես ցավն ու վիշտը չտեսնի, թող իմ Հայկով ամեն ինչ վերջանա։ Ինչն ասում է, եթե մնացինք, տղաս էր մեր պահողը։ Հայկ Մինասյանը քաջերից մեկն էր, ով հերոսացավ, հերոսացավ հանուն հայրենիքի, հանուն խաղաղության։ Հայկն իր արյան գնով անարիք պահեց հայրենիքի սահմանները, կատակած էր երիտասարդն իր քաջությամբ ու սխրանքներով դարձավ օրինակ իր ընկերների, հասակակիցների ու զինակիցների համար, դարձավ հայրենիքի պաշտպանի ու անկոտրում կամքով զինվորի վառ օրինակ։ Մեկնարկել է մարզական ընտանիք ամենամյա մրցաշարի մարզային փուլը, մեծ ակտիվություն են ցուցաբերել քաղաքային համայնքները, այնպես որ սպասվում է համառ պայքար։ Մարզային փուլին հաջորդելու է հանրապետականը, որը տեղի կունենա Ծաղկաձորում, նախագահ Սերժ Սարգսյանի բարձր հովանու ներքո։ Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի համար լավագույն մարզական ընտանի 2016 մրցույթի մարզային փուլին մասնակցում էին մրցույթի առաջին փուլում ըստ տարիքային խմբերի մրցանակային առաջին, երկրորդ և երրորդ տեղը զբաղեցրած ընտանիքները։ Ամենամյա այս մրցաշարը երկար տարիների պատմություն ունի, որին մասնակցում են Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերն ու Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Վանաձոր, Ստեփանավան, Սպիտակ, Տարշիր, Ալավերդի քաղաքային համայնքներում իրականացվել է տարածաշրջանային փուլը, որտեղից էլ երեքական թիմ տարբեր տարիքային խմբերով այսօր մասնակցում է մարզային փուլին։ Առաջի 3 տեղ գրաված ընտանիքները նախագահի կողմից դրամական պարգև են ստանում և մարզային փուլում մասնակցում են այդ 3 տեղ գրաված թիմերը։ Հայամ Ռևազյանի խոսքով տարեց տարի ընտանիքների հետաքրքրությունը մեծանում է, ինչը ձևավորում է ընտանիքների միասնականության և ընտանիքներում առողջ ապրելակերպի դերի մեծացմանը։ Իհարկե քիչ չեն նաև այն ընտանիքները, ովքեր ամեն տարի մասնակցում են մրցույթին։ Տարբեր մարզերից գալիս մասնակցում են, տեղի ունենում ծանոթություններ, բոլոր մարզերը միավորվում են և այսպես ընթանում է մեր ընտանեկան մրցույթները, որը բոլորին և հաճույք է պատճառում և մրցումներին բավարարված են։ Արդեն 4 տարին է, ինչ մասնակցում ենք ընտանեկան մրցումներին, մրցումները անցնում են շատ նորմալ վիճակում, շատ ջերմ ընտանեկան հարաբերություններով, դա առողջ ընտանիքի հիմքն է,
որ ընտանիքները զբաղվում են սպորտով, դա բոլորիս գոհացնում է։ Այսպիսով մարզական ընտանիքներին հանրապետական փուլը կսպասի Ծաղկաձորում, Լոռեցի ընտանիքներն էլ պատրաստ են հաղթանակի։ Հանայտ Կապետյան, Մհեր Թաթևոսյան, Մոլորակ։ Այժմ հերթավոր վարտակարգ դեպքերինն է, Վաչե Մատինյանը ներկայացնում է 9-11 օրագիրը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում Լոռու մարզային փրկական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, վերջին օրերին մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք կսերահանգիչ Վահե Անտոնյանի հետ։ Բարև ձեզ, կներկասնեք, քանի հեռախոսազանգ եք ստացել ճգնաժամային կառավարման կենտրոնը, ինչ բնույթի հեռախոսազանգեր են եղել և որ դեպքերն են սպասարկվել։ Բարև ձեզ, օրվա ընթացքում ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է մոտ 200 հեռախոսազանգ։ Դրանք հիմնականում եղել են տեղեկատվական բնույթի։ Բնակիչներին հիմնականում այսօրին հետաքրքրում է վերին լարսի անցակետը։ Որպես դեպքեր սպասարկվել են ճանապարհատրանսպորտային պատահար Սպիտակ Վանաձոր ավտոճանապարհի 9-րդ կիլոմետրում միմյանց էին բախվել Մերսեդես և Volkswagen մակնիշի մեքենաները, որի հետևանքով գրանցվել է 3 տուժած։ Փակ դրան դեպք է գրանցվել Վանաձոր քաղաքում, թունավորումներ են եղել Տաշիրի տարածաշրջանի Մեծավան գյուղում, 2013 թվականին ծնված անչափահաս է եղել դեղորայքային թունավորում։ Վանաձոր քաղաքում ուրեմն սննդային թունավորում է գրանցվել, Վանաձորի բժշկական կենտրոնը տեղափոխվել Վանաձոր քաղաքի բնակիչ Գոհար Մարկոսյանը, որի վիճակը գնահատվել է միջին ծանրության։ Դեղորայքային թունավորումով նորից Վանաձոր քաղաքից բժշկական կենտրոնը տեղափոխվել Սոֆիա Ղազարյանը, նրա վիճակը նույնպես միջին ծանրության է, և 2013 թվականից ծնված ևս մեկ անչափահաս Վանաձոր քաղաքից։ Սողանք է տեղի ունեցել Շահումյան գյուղում, որի հետևանքով փլուզվել է 2 ամառանոց ամբողջովին, ևս 4-ը փլուզման վտանգի տակ են, և գրանցվել է 2 հրդեհ, դրանցից մեկը եղել է Մարգահովիտ գյուղում, այրվել է 1 էլեկտրական սյուն, երկրորդը գրանցվել է Գուգարք գյուղում, ավտոտեղ սպասարկման կետում այրվել է Opel մակնիշի ավտոմեքենան մասամբ և մասամբ ավտոտեղ սպասարկման կետը։ Եվ ինչ նորություններ կան անցակետից վերին լարսի, երբ է բացվելու անցակետը բոլոր տիպի մեքենաների համար։ Մեր ունեցած տեղեկություններով վերին լարսի անցակետը փակ կլինի ևս 1 շաբաթ։ Շնորհակալություն 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այսքան է այս թողարկման համար, հաջորդիվ ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումների Նեռնա Անտոնյանի մեկնաբանմամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 30 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 15 ցերեկ մինչև 25 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 21 ցերեկ մինչև 30 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 16 ցերեկ մինչև 26 աստիճան տաքություն, Ստեփանևանում գիշերը սպասվում է 18 ցերեկ մինչև 28 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 17 ցերեկ մինչև 26 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 23 ցերեկ մինչև 38 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում հունիսի 30-ին հյուսիսային շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ, քամին հարավարևմտյան շրջաններում կլինի միջև 7 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ, գնացում միջև 25 մետր վարկյան, օդի ջերմաստիճանը հունիսի 30-ին կբարձրանա 1-2 աստիճանով, Երևանում հունիսի 30-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին կլինի միջև 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-3 աստիճանով։ Եղանակն այսօր այսպիսին, նրանք աղ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։